Այս տաղավարում ամեն բան շարունակում է մնալ կասկածելի։ Դեպքեր, իրադարձություններ, պատմություններ ու կասկածելի հյուրեր։ Armenia TV-ի սիրված հաղորդումը երկրորդ եթերաշրջանով վերադառնում է եթեր։ Բարի երեկո բոլորին, կասկածելի երեկոն է այսօր կրկին եթերում։ Հեռուստախաղում նորություններ կան, հայտնի դեմքերի թիմերում կլինեն նաև շարքային հեռուստադիտողներ։ Առաջարկը Գարի կինն էր, որոշել են քասթինգով հեռուստաէկրանից հեռուստատաղավար բերել հավատարիմ հետևորդներին։ Մեր մոտ դեմոկրատիա է, մեծամասնությունը քվեարկեց, որպեսզի լինեն նաև մարդիկ, ովքեր պարզապես այս հաղորդման հետևորդներն են, սիրողներն են, ուղն ու ծուծին, սխալ բառ հնչեց, եթե ուղն ու ծուծին տիրապետողներն են, եւ իրենք էլ ունեն իրավունք գալ եւ խաղալ, իսկ եթե ուզում եք իսկական պատճառը, հայտնի հյուրերը վերջացել են։ Ու վերջանում են։ Ես համաձայն չեմ։ Անկեղծ ես համաձայն չեմ, մենք ոնց որ բաժանել ենք այս կոնֆլիկտային իրավիճակ եմ ես ստեղծելու միշտ ամեն հաղորդման ընթացքում։ Նոր եթերաշրջանում կասկածելի երեկոները կունենան նաև մի նոր փուլ։ Հեռուստադիտողներն էին ստեղծագործական խմբին հորդորել, որոշեցին բավարարել այն։ Հիմա եթերից թող բոլորը տեսնեն։ Բայց արդեն հայտնի է, թե նոր փոփոխությամբ։ Չէ, ետ ենք բերել։ Փակագծերը բաց ենք, հա, արի բաց ենք, ինչի՞ չբացեցի։ Ինքը ետ բերած փուլ է։ Գնացած, ետ եկած փուլ է։ Նոր եթերաշրջանի առաջին թողարկումն այսօր է, տոնական, մարտի 8-յան։ Հյուր եկած սիրված դեմքերը առանց բացառության նշում են, դժվար են ստում, բայց հավանաբար արդեն իսկ ունեցած փորձը կօգնի։ Երևի պետք է ամենակարևորը ու առաջնահերթ չշտապել։ Մի հատ փորձել հասկանալ էմոցիաներից, թե երբեք չես կարող ասել դիմացինդ ինչպես կարող է վարվել կամ այդ պատմությունը ինչպես պատմել։ Մեր հանդիսատեսը կարծում եմ լավ էմոցիաների, լավ տրամադրության, լիցքերի, չգիտեմ, կարիք ունի եւ այս հաղորդումը հենց դրա համար է ստեղծված։ Հույս ունենք, որ այն հումորը, որը այստեղ է արվում, կհեշտացնի մեր հեռուստադիտողի կյանքը։ Կասկածելի առաջին խաղին մյուս թիմից էլ կլինեն Սրբուկն ու Գևորգ Մարտիրոսյանը։ Հաղթել ուզում են, ճիշտ է, մրցակիցներն ընկերներ են, բայց թիմը մնում է թիմ, խաղն էլ խաղ։ Ֆորմատը հետաքրքիր է, ադրենալին կա, երբ որ պետք է ստես եւ այլն, համոզես դիմացիներին, որ դու ճիշտ ես, քո պատմությունը։ Բացահայտում եմ հեշտ, ինտուիցիայով ավելի շատ զգում եմ։ Օրն ու ժամն անփոփոխ, յուրաքանչյուր շաբաթ 20:30 Արմենիայի եթերում կասկածելի երեկոն կլինի։ Էդուարդ Պողոսյան, Վահան Գուլոյան, Ժամը լրատվական։